Radar Armenia, Haig Magoyan, Parun Varchapet, ես հայելային հետքաշման հետ կապված մի լրացնող հարց կտամ ու նաև իմ հիմնական հարցը։ Փաստ է, որ ադրբեջանական զորքերը ներխուժել են Հայաստանի ինքնիշխան տարած և օկուպացրել դրանց մի մասը։ Հիմա երբ խոսում ենք հայելային հետքաշման մասին, ստացվում է Հայաստանի ինքնիշխան տարածքում ստեղծվելու է բուֆերային գոտի։ Ինչ է տալու դա մեզ, երբ ադրբեջանական զորքերը շարունակելու են մնալ մեր տարածքում։ Խնդրեմ սրան անդրադառնաք, հետո նոր հիմնական հարցը կտամ։ Այսինքն երկու հարց եք տալու դուք։ Լավ։ Տեսեք, երբ որ ասում ենք հայելային հետ քաշում, ինչն է հիմնական իմաստը, ասում ենք գծենք սահմանի գիծը, վերցնենք սահմանի գիծ, ասենք օրինակ հայելային հետ 1975 թվականի խորհրդային միության գլխավոր շտաբի քարտեզները եւ այդ արձանագրված գծից պատկերացրիք, գծից զորքերը հայելային հետ քաշենք։ Եթե Հայաստանի տարածքում բուֆերային գոտի ստեղծվելու, ինչպես դուք եք ասում, ուրեմն բուֆերային գոտի ստեղծվելու է նաեւ Ադրբեջանի տարածքում։ Այսինքն ադրբեջանական զորքերը պետք է դուրս գան Հայաստանի ինքնիշխան տարածքից, նոր տեղի ունենա հայելային հետ քաշում։ Չէ, բարդեմ բացատրում։ Տեսեք, կա 1975 թվականի, ասենք օրինակ, սահմանի գիծ։ Սա սահմանի գիծն է, երևում է ձեզ, թե սա 75 թվականի սահմանի գիծն է։ Հիմա մենք ունենք իրավիճակ, երբ ես գծից ENCOM եւ ես գծից ENCOM, ESCOM ունեն կան զորքեր, կան տեղեր, տեղտեղ, որ տեղտեղ ես գծից Ադրբեջանի զորքն է առաջ, որոշ տեղերում Հայաստանի զորքն է առաջ։ Ասում ենք, եկեք բոլոր զորքերը հայելային, հայելային նշանակում է ես գծից հետ տանենք։ Պարզ դարձավ ձեզ։ Ինչին Ադրբեջան չի համաձայնվում, էս էլ արձանագրենք։ Ասենք իդեալում առաջարկը սա է։ Բայց նաև երբ որ ասում ենք 29,800 քառակուսի, նաև նկատի ունենք այս սահմանագծով պարփակված տարածք։ Այսինքն ինչ ասենք առաջարկի էության մեջ, ինչ ասենք բուֆերային գոտի եք ասում, բուֆերային գոտին ուրեմն երկու կողմից։ Ընդհանրապես գաղափար կա սահմանի երկայնքով խաղաղության պայմանագրի հաստատումից հետո դեմիլիտարիզացիայի բան գոտի սահմանել, որը կարծում եմ առնվազն քննարկելի առաջարկ է։ Շատ լավ, եւ իմ հաջորդ հարցը, եթե խաղաղության պայմանագրի շուրջ կողմերը համաձայնության կան, ինչպիսին է լինելու իշխանության գործողությունները երկրի ներսում, ինչ միջոցառումներով է հանրությունը մասնակից լինելու պրոցեսին, արդյոք հանրաքվեն հնարավոր տարբերակը դիտարկում։ Գիտեք, ես առաջինը ասեմ, որ ամենակարևոր նրբությունը, որտեղ պետք է հաշվի առնենք, հետեւյալն է, որ այն իշխանությունը, որը գնում է այդպիսի որոշման, առաջին հերթին իր վրա վերցնում է քաղաքական պատասխանատվություն։ Եվ իհարկե կան շատ այլ գործիքներ, գործիքակազմեր, ժողովրդավարական, ավելի ժողովրդավարական, պակաս ժողովրդավարական, բայց ես չեմ ուզենա, որ մենք որևէ ձևով ստեղծենք տպավորություն, թե մենք փորձենք անում մեր քաղաքական պատասխանատվությունից խուսափել եւ մեր քաղաքական պատասխանատվությունը դնել այլ սուբյեկտների վրա։ Իսկ ընդհանուր առմամբ որևէ քննարկում չեմ բացառում, բայց որոշումներ կայացնելու մասին հիմա չեմ կարող ասել։ Հստակ ես պատկերացնում եմ, որ եթե հույս ունեմ պրոցեսը կգնա այդ ուղղությամբ, որ մենք ստորագրելու բանկ ունենանք, որևէ գործողություն չձեռնարկել, որը կարող է նշանակել քաղաքական պատասխանատվությունից խուսափել։ Շնորհակալություն։
Նյուզայեմ Ռուզան Խաչատրյան, պարոն Փաշինյան, ես այս անգամ իմ հարցի իրավունքը զիջել եմ կառավարության դիմաց զոհված զինծառայողների ծնողներին, նրանք հնարկել են եւ ընդհանուր երկու հարց են ձեզ ուղարկել։ Ներողություն եմ խնդրում, զիջելու կարիք չկար, կարող եք իրենց հարցնել տալ ձերն էլ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հիմա իրենց հարցը։ Երկու հարց ունենք Նիկոլ Փաշինյանին։ Առաջինը վերաբերում է այս պահին կալանավորված Գայանե Հակոբյանին։ Ինչ էիք զգում, երբ հրահանգում էիք կալանավորել մորը, որի զավակը զոհվեց ձեր ապիկար և դավաճանական քաղաքականության արդյունքում, և որը ի տարբերություն ձեր որդի Աշոտիկի այսօր հանգիստ քաղաքում շրջելու փոխարեն ննջում է Եռաբլուրում։ Եվ երկրորդ հարցը. Ժամանակին դուք հայտարարեցիք, որ Արցախը Հայաստան է ու վերջ։ Ձեր իշխանությունը մեր որդիներին զորակոչեց բանակ և տարավ ձեր նշած Հայաստան Արցախը պաշտպանելու։ 44-օրյա պատերազմի օրերին մեր տղաները զոհվեցին այդ նույն Արցախ Հայաստանը պաշտպանելիս։ Այժմ դուք դեմքի նույն հպարտ արտահայտությամբ հայտարարում եք, որ Արցախը Ադրբեջան է։ Պարզապես նախկիններն էին մեզ խաբել և չէին ասում այդ մասին։ Եթե Արցախը Ադրբեջան էր, ինչու մեր որդիներին տարակ և սպանեցիք Ադրբեջանում։ Դուք տարակ և ոչ թե նախկիները։ Ես վերջին հատվածին անդրադառնամ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Լեռնային Ղարաբաղի հարաբերությունների վերաբերյալ ես ոչ մի որոշում, այլ որոշում չեմ կայացրել։ Բոլոր որոշումները կայացված են եղել շատ ավելի վաղուց, և իմ որդին որպես կամավոր ծառայել է նաև Լեռնային Ղարաբաղում։ Եվ մնացած մասերով ես հարցերին արդեն ի պատասխան լրագրողների հարցերի պատասխանեցի։ Պարոն Փաշինյան, քանի որ ինձ տվեցիք ես որպես հարցի իրավունք, ես կցանկանամ, դուք խոսեցիք նաև տարածքային ամբողջականության հետ կապված, բայց հստակ չի Հայաստանի կառավարության դիրքորոշումը, երբ որ Հայաստանը ճանաչում է 86.640 կիլոմետրով Ադրբեջանը, հստակ ասեք, խնդրում եմ հասարակությանը, դա Արցախը ներառում է թե ոչ, դա դուք դրանով ճանաչել եք Արցախը Ադրբեջանի մաս։ Տեսեք, 86.640 կիլոմետրը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը, բայց նաև պետք է արձանագրել, որ մենք ասում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հարցը պետք է քննարկվի Բաքու Ստեփանակերտ ֆորմատում։ Ուղիղ, պարոն Փաշինյան, դուք չեք ասում, ամեն դեպքում Հայաստանի այսօրվա կառավարությունը ասում է, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Հայաստանի այսօրվա կառավարությունը ինչ ասի չասի, Հայաստանի Հանրապետության բոլոր կառավարությունները ճանաչել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Եվ ես ասել եմ, որ ավելի եմ կոնկրետացրել և ավելի կոնկրետ դժվար եմ պատկերացնում, ինչպես կարող եմ ասել։ 86.6000 կիլոմետր տարածքային ամբողջականությունը Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ճանաչել, և մեր ընկալմամբ Ադրբեջանը պատրաստ է ճանաչել Հայաստանի Հանրապետության 29.840 կիլոմետր տարածքային ամբողջականությունը։ Եթե ճիշտ ենք հասկանում մենք այս հարցում Ադրբեջանի հետ իրար, Հայաստանի Հանրապետությունը, այո, ճանաչում է Ադրբեջանի 86.6000 տարածքային ամբողջականությունը, այն ըմբռնմամբ, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի Հանրապետության 29.840 կիլոմետր տարածքը։ Սա առաջինը։ Երկրորդը, Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հարցը պետք է քննարկվի Ստեփանակերտ Բաքու երկխոսության միջոցով այդ ֆորմատում, և մենք, ինչպես իմ բացման խոսքում ասացի, կարևոր ենք համարում այդ բանակցությունների միջազգային երաշխիքների ստեղծումը։ Ինչ նկատի ունենք։ Նկատի ունենք, օրինակ, որ կարող է Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հարցը ուղղակի մոռացության մատնվել, և Ադրբեջանը շարունակի ուժային լծակի գործադրմամբ Լեռնային Ղարաբաղի
հայության էթնիկ զտման եւ ցեղասպանության քաղաքականություն։ Եվ մենք կարևոր ենք համարում, որ լինեն երաշխիքներ, որ այդ քաղաքականությունը չի շարունակվելու։ Կորյուն Սիմոնյան, հրապարակ, Օրաթերթ։ Պարոն Փաշինյան, գերագույն խորհրդի որոշմամբ, ուրեմն, սահման